Կաթը սեր է։ Կաթը սեր է, ուժ եւ առողջություն, իսկ երեխաների սննդակարգում կաթնամթերքը պարտադիր խումբ մթերքների շարքում է։ Կաթնամթերքը երեխաների սննդակարգի հենասյունն է համարվում, որովհետև հարուստ է կալցիումով, հարուստ է սպիտակուցով, որոնք անհրաժեշտ են երեխայի աճի եւ զարգացման համար։ Ժամանակին մեր մայրիկներն ու տատիկները կարագի հետ պանիր էին դնում մի կտոր հացի վրա եւ դա համարվում էր մեզ համար լավագույն նախաճաշը։ Կարագից պետք չէ խուսափել։ Կաթնամթերքի որ տեսակից պետք է սկսել եւ որքան է չափաբաժինը։ Կաթնամթերքը անչափ կարևոր է դեռահասության տարիքում, որովհետև հենց այս տարիքում են սկսում ձևավորվել հորմոնները։ Երեխայի առողջությունը սկսվում է ամենօրյա պարզ սովորություններից եւ այդ սովորություններից մեկն էլ ամեն առավոտ կաթ խմելու մշակույթ ձևավորելն է։ Ասենք թե ինչ է ստանում երեխան ամեն առավոտ կաթ խմելով։ Առաջին հերթին բարձրանում է երեխայի իմունիտետը։ Կաթը հարուստ է սպիտակուցներով եւ կալցիումով եւ բնական կենդանական ճարպերով, որոնք երկարատև հագեցվածություն են առաջացնում երեխայի մոտ։ Որն է առողջ կաթնամթերքը, ինչից պետք է զգուշանալ։ Առողջ կաթնամթերքի ընտրությունը սկսվում է պիտակի ընթերցումից։ Եթե պիտակի վրա գրված է 100% բնական անարատ կաթ, ապա տվյալ կաթնամթերքը համարվում է առողջ կաթնամթերք։ Կաթը սեր է։ Կաթը սեր է, ուժ եւ առողջություն, իսկ երեխաների սննդակարգում կաթնամթերքը պարտադիր խումբ մթերքների շարքում է։ Իսկ թե ինչու է կաթնամթերքը այդքան անհրաժեշտ երեխաների առողջ աճի եւ զարգացման համար, մեզ կասի սննդաբան Մետաքսիա Գալստյանը։ Բարև ձեզ։ Ողջույն։ Երեխաների առողջությունը առաջնահերթ է եւ հենց ինֆորմացիան է մեզ օգնում հոգ տանել երեխաների առողջության մասին։ Ասացեք, խնդրեմ, ինչու է կաթնամթերքը այդքան կարեւոր, ասենք, պարտադիր երեխաների սննդակարգում։ Կաթնամթերքը երեխաների սննդակարգի հենասյունն է համարվում, որովհետև հարուստ է կալցիումով, հարուստ է սպիտակուցով, որոնք անհրաժեշտ են երեխայի աճի եւ զարգացման համար, հարուստ է ճարպալույծ վիտամիններով, A-ով, D-ով, ինչու ոչ նաեւ B խմբի վիտամիններով, որոնք ապահովում են երեխայի նյարդային համակարգի զարգացումը։ Կաթնամթերքը հարուստ է նաև պրոբիոտիկներով, որոնք ապահովում են աղաստամոքսային տրակտի եւ մարսողական համակարգի լավագույն աշխատանքը, այնպես որ կաթնամթերքը անչափ կարևոր է երեխայի ռացիոնում լինելու համար։ Ասենք, որ գործ ունենք երեխաների աճող օրգանիզմի հետ, որտեղ ձևավորվում են ոսկրերը, մկանային համակարգը եւ առանց կալցիումի, ֆոսֆորի եւ հանքանյութերի, ճարպալույծ վիտամինների հնարավոր չէ ապահովել երեխայի առողջ աճն ու զարգացումը։ Այստեղ անդրադառնանք, թե կաթնամթերքի որ տեսակից պետք է սկսել եւ որքան է չափաբաժինը։ Կաթնամթերքը երեխայի սննդակարգ պետք է ներառել աստիճանաբար 6 ամսականից սկսած եւ պետք է սկսել կաթնաթթվային մթերքներից, մածուն, կեֆիր եւ 6 ամսականից սկսած 1-2 գթալից կարելի է փորձել ներմուծել երեխայի սննդակարգ։ Իհարկե հետեւելով երեխայի օրգանիզմի արձագանքին անպայմանորեն եւ եթե ամեն ինչ նորմալ է, շեղումներ չկան, շարունակել տալ։ 8-9 ամսականից արդեն կարելի է ներառել կաթնաշոռը, իսկ 1 տարեկանում կարելի է ներառել նաև անարատ կաթը։ Երեխայի սննդակարգում կաթնամթերքը պետք է լինի հետևյալ չափաբաժիններով՝ 1-ից 3 տարեկանների համար 300-ից 400 մգ, 3-ից 5 տարեկանների համար 400-ից 500 մգ, իսկ արդեն 9 տարեկանում երեխան կարող է օգտագործել մինչև 700 մգ կաթնամթերք։ Պետք է հստակեցնել, որ այս չափաբաժինները, որոնք նշեցի, վերաբերվում է ամբողջ կաթնամթերքին եւ ոչ թե միայն կաթին։ Այսինքն այդ կաթնամթերքի մեջ կարելի է ներառել բոլոր կաթնաթթվային մթերքները, պանիրները եւ հենց բուն կաթը։ Երեխայի առողջությունը սկսվում է ամենօրյա պարզ սովորություններից եւ այդ սովորություններից մեկն էլ ամեն առավոտ կաթ խմելու մշակույթ ձևավորելն է։ Ասենք թե ինչ է ստանում երեխան ամեն առավոտ կաթ խմելով։ Ամեն առավոտ կաթ խմելով առաջին հերթին բարձրանում է երեխայի իմունիտետը։ Կաթը հարուստ է սպիտակուցներով եւ կալցիումով եւ բնական կենդանական ճարպերով, որոնք երկարատև հագեցվածություն են առաջացնում երեխայի մոտ, ապահովում են նրա կենտրոնացվածությունը եւ ապահովում են նաեւ էներգիայի արտադրությունը ողջ օրվա ընթացքում։ Նպաստում է ուղեղի աշխատանքին, ինչպես նաեւ հարուստ է B խմբի վիտամիններով, որոնք ապահովում են երեխայի նյարդային համակարգի ճիշտ զարգացումը։ Կաթից ստացված բնական ճարպերն ու սպիտակուցները թույլ են տալիս երեխային երկարատև հագեցված մնալ եւ չօգտվել բուֆետների անորակ ու վատ սննդից։
ինչը պակաս կարևոր չէ։ Այո, ինչպես ասում են, առողջ սնունդ, առողջ սերունդ, բայց օգնեք մեզ ընտրություն կատարել, որն է առողջ կաթնամթերքը, ինչից պետք է զգուշանալ։ Առողջ կաթնամթերքի ընտրությունը սկսվում է պիտակի ընթերցումից։ Եթե պիտակի վրա գրված է 100% բնական անարատ կաթ, ապա տվյալ կաթնամթերքը համարվում է առողջ կաթնամթերք։ Իսկ եթե պիտակի վրա գրված է կաթնայուղի փոխարինիչ, նրանում առկա են բուսական յուղեր, կաթի փոշի, տվյալ կաթնամթերքը համարվում է կաթնային արտադրանք, ոչ թե կաթնամթերք եւ չի կարող լինել երեխաների ռացիոնում, քանի որ այն առողջ տարբերակ չի կարող համարվել։ Իդեպ պետք է նշեմ, որ պիտակներին համապատասխան պետք է լինեն դարակաշարեր, հատկապես մեծ սուպերմարկետներում եւ խանութներում, որտեղ հստակ պետք է առանձնացված լինի կաթնամթերքը, նորից նշենք, որ կաթնամթերքը 100% անարատ կաթից պատրաստված կաթնամթերքն է եւ պետք է առանձնացված լինի նաեւ կաթնային արտադրանքը, որում կան բուսական յուղեր, կաթնայուղի փոխարինիչ, որը չի կարող համարվել առողջ արտադրանք, առողջ կաթնամթերք եւ սրանով հնարավորություն ենք տալիս սպառողին ընտրելու, թե ինչպիսի կաթնամթերք կամ կաթնային արտադրանք է նա ուզում ունենալ իր սննդակարգում։ Այո, իրազեկ լինելը օգնում է լինել պաշտպանված։ Ես նշեմ նաև, որ Երեմյան կաթնամթերքը միակն է Հայաստանում, որն ունի մանկական կաթի վկայական։ Պատրաստված է 100% անարատ կաթից, իսկ երեխայի առողջությունն ամենաթանկն է։ Ընտրելով Երեմյան կաթնամթերք, ընտրում եք ձեր երեխայի առողջությունը։ Միակը Հայաստանում մանկական կաթի վկայականով եւ սննդի անվտանգության միջազգային սերտիֆիկացմամբ։ Երեմյան կաթնամթերք, մեր ֆերմայից ձեր սեղանին։ Կաթնամթերքը երեխաների սննդակարգում պարտադիր խումբ-մթերքների ցանկում է, իսկ ինչ նշանակություն ունի դեռահասների առողջության համար։ Կաթնամթերքը անչափ կարևոր է դեռահասության տարիքում, որովհետև հենց այս տարիքում են սկսում ձևավորվել հորմոնները։ Հորմոնալ հավասարակշռության համար անհրաժեշտ են կենդանական ճարպերը, սպիտակուցները, որոնք պարունակում է հենց կաթնամթերքը։ Կաթնամթերքում առկա են նաև B խմբի վիտամինները, որոնք ապահովում են նյարդային հավասարակշռությունը դեռահասների մոտ, եւ այստեղ պետք է հստակ նշել, որ անչափ կարևոր է կաթնամթերքի յուղայնությանը ուշադրություն դարձնել։ Վերջին շրջանում այսպես մոդայիկ տենդենս էր համարվում անյուղ կաթնամթերքը նույնականացնել առողջի հետ, սակայն այժմ կարող ենք վստահ նշել, որ անյուղ կաթնամթերքը այլևս առողջ կաթնամթերք չի կարող համարվել, որովհետև առողջ կաթնամթերքում պետք է լինեն կենդանական ճարպեր եւ միջինից բարձր յուղայնություն, որպեսզի հեշտությամբ յուրացվեն վիտամինները, ճարպալույծ վիտամինները, որոնք առկա են կաթնամթերքում, եւ հատկապես դեռահաս աղջիկները, ովքեր կազմվածքին են հետևում, փորձում են նախապատվությունը տալ անյուղ կաթնամթերքին, ինչը կարելի է ասել սխալ է, եւ որպես սննդաբան խորհուրդ կտամ նրանց ընտրել միջին եւ միջինից բարձր յուղայնությամբ կաթնամթերք, ինչը անչափ կարևոր է դառնալու նրանց հորմոնալ հավասարակշռությունն ապահովելու համար։ Անյուղ ասվածը երեխաների սննդակարգին չի վերաբերվում, հարգելիներս, հատկապես եթե խոսքը կաթնամթերքի մասին է։ Լրացնելով մեր սննդաբանին ասեմ, որ այդ բոլոր վիտամինները յուրացվում են ճարպերի օգնությամբ, դրա համար կոչվում են ճարպալույծ վիտամիններ։ Եվ եթե մենք անյուղ կաթնամթերք ենք վերցնում, նշանակում է, որ օգտակարությունը սննդային արժեքը բավականին ցածր է, եթե չասենք, որ չունի։ Հետևաբար, որքան բարձր է կաթնամթերքի յուղայնությունը, այնքան լավ են ներծրծվում վիտամինները, հանքանյութերը, ամինաթթուները, այն ամենը, ինչը հարկավոր է երեխայի առողջ աճի եւ զարգացման համար։ Ավելացնեմ նաեւ, որ պետք է ուշադրություն դարձնել ուղղակի կալորիականությանը, չանցնել կալորիականության սահմանը, դրանով նվազեցնել քաշը, բայց օգտակարով սնել օրգանիզմը միջին եւ բարձր յուղայնությամբ կաթնամթերքով։ Պետք է նշել նաեւ, որ 9-ից 18 տարեկանում է ձևավորվում ոսկրային համակարգի 90%-ը եւ այստեղ անչափ կարեւոր է սպիտակուցների եւ կալցիումի ընդունումը, ինչով հարուստ է հենց կաթնամթերքը, այնպես որ անպայման պետք է այս տարիքում հատկապես ներառված լինի կաթնամթերքը դեռահասների ռացիոնում։
Մենք ունենք նաև նախարարի որոշում, որ կաթնամթերքը պետք է մտնի մանկապարտեզներ, լավ լուր է հայտնենք։ Ըստ հրամանի երեխաների նախաճաշում պարտադիր պայման է դառնում կաթը, 1-ից 2 տարեկանների համար անարատ կաթը բարձր յուղայնությամբ, իսկ 3-ից 6 տարեկան երեխաների համար առավելագույն յուղայնությունը պետք է լինի 2.5%, ինչը շատ կարևոր է առողջ ու ճիշտ սովորույթներ ձևավորելու համար, հատկապես նախադպրոցական տարիքի երեխաների մոտ։ Այստեղ ես պետք է հիշեմ, որ Երեմյան կաթնամթերքը կաթ դպրոցներին ծրագրով 2023 թվականից կաթ խմելու մշակույթը ձևավորում է դպրոցներում, որը տեղափոխվում է ընտանիքներ եւ արդեն դրական սովորույթի է վերածվում փոփոխությունների, այո, այդ վատ սննդի գազավորված ըմպելիքների փոխարեն լավ կլինի առավոտը սկսել 1 բաժակ անարատ կաթով։ Եվ նման առողջ սովորույթները ձևավորելու են առողջ սերունդ։ Առողջ սերնդի մասին խոսելով ես պետք է հիշեմ տատիկիս խոսքերը, ասում էր կաթնամթերքից ամենաօգտակարը, ամենասննդարարը կարագն է, շատ խոհարարներ կհամաձայնեն, կարծում եմ, տաք հացի վրա կարագ էր քսում կամ հալածյուղով ճմուռ էր սարքում, ուտում էինք, լավագույն հիշողություններն են մանկության, խոսենք կարագի մասին եւ ասենք թե ինչով է այն օգտակար եւ ինչու այն պարտադիր պետք է լինի երեխաների սննդակարգում։ Ժամանակին մեր մայրիկներն ու տատիկները կարագի հետ պանիր էին դնում մի կտոր հացի վրա եւ դա համարվում էր մեզ համար լավագույն նախաճաշը։ Կարագից պետք չէ խուսափել, ճիշտ է կարագը բարձր կալորիականություն ունի, դրա պատճառով են վերջերս սկսել խուսափել կարագից, սակայն կարագը անչափ կարևոր է հորմոնալ հավասարակշռության համար։ Կարագով կարելի է ստանալ երկարատև հագեցվածության զգացողություն, էներգիա եւ պետք է ուղղակի ուշադրություն դարձնել կարագի որակին, եթե կարագը բարձրորակ է, ապա այն կարելի է օգտագործել խոհանոցում պատրաստման ժամանակ, կարելի է օգտագործել իրեն հենց որպես նախաճաշ, ուղղակի այստեղ ուշադրություն պետք է դարձնել կարագի որակին եւ չափաբաժնին, կարագն ինքնին վտանգավոր չէ եւ վախենալու չէ, պետք չէ բացառել կարագը երեխայի սննդակարգից եւ մեծահասակների սննդակարգից, այն անչափ կարևոր է։ Ես խորհուրդ կտամ վերցնել Երեմյան կաթնամթերքի ավանդական քաղցրահամ կարագը, ինչու, որովհետեւ պատրաստված է սեփական ֆերմայից ստացվող A դասի կաթի սերուցքից, պատկերացնում եք ինչ համեղ է, եւ խոսենք նաեւ պանիրների մասին, պանիրների բազմազանության մեջ որն է օգտակար պանիրը, ինչ պանիր ընտրել երեխայի առողջության համար։ Երեխայի առողջության համար կարևոր է ընտրել ֆերմենտացված պանիրներից յուղոտ եւ 4 տեսակի պանիրներից պարմեզանը, ինչը շատ հագեցած է կենթանական ճարպերով, ճիշտ է ունի բարձր յուղայնություն, սակայն մի կտոր օրինակ ամբողջահատիկ հացի հետ կարելի է երեխային դրանով ապահովել երկարատև հագեցվածությամբ, համարել դա առողջ նախաճաշ եւ օգտակարություն պատճառել օրգանիզմին։ Շուկայում բազմազան է ընտրությունը եւ անպայման պետք է ուշադրություն դարձնել սրան եւ ընտրել հենց պանիրը, ոչ թե պանդրային արտադրանքը, որտեղ պանդրային արտադրանքում կան բուսայուղեր, ինչը վնասակար ազդեցություն կարող է թողնել օրգանիզմի վրա, իսկ ընտրելով հենց պանիր, անարատ կաթից պատրաստված, մենք մեր օրգանիզմին կարող ենք օգտակարություն պատճառել։ Անդրադառնանք կաթնաթթվային մթերքներին եւ ասենք ինչով են սրանք օգտակար երեխաների առողջության համար։ Կաթնաթթվային մթերքները անչափ կարևոր են առաջին հերթին մարսողական համակարգի եւ աղեստամոքսային տրակտի աշխատանքի համար, ինչպես գիտենք, աղեստամոքսային տրակտը, մարսողական համակարգը համարվում է մեր երկրորդ ուղեղը, 70%-ով մեր իմունիտետը հենց ձևավորվում է աղեստամոքսային տրակտում եւ եթե աղեստամոքսային տրակտը աշխատում է ժամացույցի նման, մարսողական համակարգը աշխատում է նորմալ, ապա իմունիտետը կլինի ամուր, այո, կլինի բավարար մակարդակի, ուստի շատ կարևոր է կաթնաթթվային մթերքների ներառումը երեխայի սննդակարգ, մեծահասակների սննդակարգ, վիրուսներին դիմակայելու համար իմունիտետը բարձրացնող միջոց կարելի է համարել կաթնաթթվային մթերքները։ Խոսենք նաև յոգուրտներից, որ երեխաները շատ են սիրում, ըմպելի, ուտելի, որն է առողջ յոգուրտը։ Օգնեք մեզ ճիշտ ընտրություն կատարել։ Կան նաև անառողջ յոգուրտներ։
առողջ յոգուրտը միանշանակ բնական յոգուրտներն են եւ նախապատվությունը կարելի է տալ այստեղ միանշանակ տեղական արտադրողին եւ հստակ պիտակի վրա կարդալ թե ինչ բաղադրություն ունի տվյալ յոգուրտը։ Որքան յոգուրտի ժամկետը երկար է, այնքան նրանում օգտակարը քիչ է, որովհետեւ երկարատև ժամկետ ստանալու համար, որպեսզի երկարատև պահպանման ժամկետ ունենա յոգուրտը, նրանում ավելացվում են բազմաթիվ կոնսերվանտներ, եյերի շարք, գունանյութեր ու հավելումներ, որոնք ուղղակի չեզոքացնում են յոգուրտում եղած օգտակարը։ Դրա համար ուղղակի խորհուրդ կտամ ընտրել բնական յոգուրտներ, բնական մրգերով, առանց քաղցրացուցիչների, որովհետև քաղցրացուցիչները ոչ մի բարենպաստ ազդեցություն չեն կարող թողնել մեր օրգանիզմի վրա։ Այսպիսով եւս մեկ անգամ համոզվում ենք, որ կաթնամթերքը ոչ միայն օգտակար, այլև առողջարար հատկություններով էլի, հատկապես երեխաների սննդակարգում պարտադիր է, բայց կան մայրիկներ, որ մի փոքր վերապահումով են վերաբերվում կաթնամթերքին եւ հաճախ նախապատվությունը տալիս առանց լակտոզ տարբերակով կաթնամթերքին, նշանակություն չունի երեխայի մոտ լակտոզի նկատմամբ անտանելություն կա թե ոչ, սա ճիշտ է թե սխալ, սովորաբար ինչ սխալներ են թույլ տալիս մայրիկները։ Միանշանակ սխալ է երեխային տալ առանց լակտոզայի կաթնամթերք, եթե չկա հաստատված հետազոտություն, որ տվյալ երեխայի մոտ կա լակտոզայի անտանելիություն։ Այսինքն այդ ֆերմենտը պետք է օրգանիզմին, եթե կարողանում է մարսել։ Հիմնական տարածված սխալներից է հենց սա, որ համարելով առանց լակտոզայի կաթնամթերքն ավելի դյուրամարս, շատ մայրիկներ իրենց երեխայի ռացիոնում ներառում են հենց առանց լակտոզայի կաթնամթերքը, սակայն պետք չէ այդպես անել, որովհետև այդ ֆերմենտը երեխայի օրգանիզմին անհրաժեշտ է։ Երկրորդ սխալը անյուղ կաթնամթերքին նախապատվություն տալն է, ինչպես նշեցինք արդեն, կաթնամթերքը պետք է լինի միջին եւ բարձր յուղայնությամբ, որպեսզի նրանում եղած ճարպալույծ վիտամինները ավելի լավ յուրացվեն օրգանիզմի կողմից, A վիտամինը, D վիտամինը, B խմբի վիտամինները, որոնք ուղղակի անհրաժեշտ են երեխայի նորմալ աճի եւ զարգացման համար։ Պետք է խուսափել բարձր յուղայնություն ունեցող կաթնամթերքից եւ նախապատվությունը տալ անյուղ կաթնամթերքին, այն երեխաներին անհրաժեշտ չէ։ Երրորդ սխալը Եվ երրորդ ամենատարածված սխալը նախապատվությունը տալ արտերկրից ներմուծված քաղցր եւ ավելի մատչելի յոգուրտներին, որոնք, ինչպես նշեցինք, օգտակարություն չունեն իրենցում, որովհետեւ պահպանման ժամկետը երկարացնելու համար արտադրողը ավելացնում է բազմաթիվ կոնսերվանտներ, եյեր, իսկ դրանք ուղղակի չեզոքացնում են յոգուրտում եղած օգտակարը։ Պետք է նախապատվությունը տալ տեղական արտադրողին, տեղական մթերքներին, կարճ ժամկետ ունեցող մթերքներին եւ անպայման ուշադրություն դարձնել պիտակներին, որտեղ գրված է լինելու, որ անարատ կաթից է պատրաստված տվյալ յոգուրտը։ Շնորհակալություն Մետաքսյա ինֆորմատիվ զրույցի համար, կաթը սեր է, ուժ եւ առողջություն եւ մենք ուրախ ենք այն կիսել ձեզ հետ ամեն օր։ Ընտրելով Երեմյան կաթնամթերք, ընտրում եք սեփական առողջությունը։ Հայրիկ, իսկ որտեղից է կաթը հայտնվում մեր սեղանին։ Մայրիկն է գնում։ Երեմյան կաթնամթերք։ Մեր ֆերմայից ձեր սեղանին, կաթը սեր է։